Դրանից էլ հրաժարվենք, փակվենք։ Թրամփի ճանապարհի մասին խոսելով, Ռոբերտ Քոչարյանը նշել էր այն ճանապարհային քարտեզը, թե ինչպես պիտի գնայիք բանակցությունների, որ օրինակ Ադրբեջանը վերջում ստիպված մերժեր այդ առաջարկները, ասում է 42 կիլոմետրը շատ քիչ է։ Բայց ինչի մերժեր։ Բայց ինչի մերժեր ախր։ Պիտի ավելի երկար։ Մեզ պետք է որ մերժի, որ ինչ որ չկայանար այդ ճանապարհը, բայց մի ժամ այդ եմ խոսում։ Այսինքն փակ մնար մեր սահմանները։ Ինքն էլ է տես բանակցել, ինքն էլ է այդ հույսով գնացել, ասել ես Մեղրին կփոխանակեմ Ղարաբաղի հետ, այն հույսով, որ Ադրբեջանը կմերժի, այդ պարկեշտությամբ է ինքը բանակցել, այդքան մարդու էլ փաստորեն ինչա մոլորեցրել է, որ ինքը գնացել ասել է Մեղրին կփոխանակեմ Արցախի հետ, էլի այդ հույսով ինքը իսկապես չի ուզեցել փոխի, պոնտ արել, հա, ասենք ստից է ասել, ֆրցրել է, հա, բաներին, ասենք լավ, հələ Ադրբեջանին հələ միտեղ բան, ասենք ԱՄՆ-ին, Ռուսաստանին, Ֆրանսիային, միջուկային գերտերությունների հետ բան արել, հա, տենց հարիֆացրել է, հա, իրա, ասենք իրան թվում է ինքը բան արել, հա, ասենք այդ, ասենք հզոր տերություններին։ Մենք գոնե պարզ ճակատ դուրս կգայինք, Ալիևը կհրաժարվեր այդ տարբերակից։ Բայց չի հրաժարվի, եթե մեր ճանապարհն է փակ։ Ալիևը հիմա էլ ընդհակառակը, Ալիևը հիմա էլ կարող հրաժարվել, հիմա էլ Ալիևը 7 ճանապարհ ունի։ Մեր ճանապարհն է սահմանափակ։ Ինքը 7 ճանապարհ ունի, ինքը Վրաստանով էլ կարա գնա, Իրանով էլ կարա գնա, օդայինով էլ կարա անենց գնա, էլ չասած դեպի արևելյան ուղղություն։